հարցին, թե վանոյիտղան դիմելա դատարան վանոյին ոչ թե մահվան պատճառով քրեական գործը դադարեցնելու հետ կապված գործը կարճելուն, այլ արդարացնելուն, ինքն ասում է, որ ընդեղ դե Վահան Հարությունյան կա, տենց տղեկի իրավունք չունեն ապրելու այ ապրանք, դու ունես իրավունք ապրելու։ Նույն Վահան Հարությունյանի պես, սոխագի պես երկել ես այդ ամեն ինչը։ Իրա բանդայի անդամները ցուցմունք են տվել, որ ելնելով ՀՇ վարչության շենքում, որ սենյակում, որը հատկացվել է Վանոյի կողմից իրանց, որպես բանդայի հավաքատեղի, Արմեն Տեսակյանը մտնելով Վանոյի կաբինետ, ընդեղից դուրս է եկել, տվել է հորը սպանելու հրամանը, երկաթգծի վարչության պետ Համբարձում Ղանդելյանի սպանության հրամանը, դատախազության քնչական վարչության պետ Վլադիմիր Գրիգորյանի ու վարորդի նկատմամբ կատարված անհաջող մահափորձի հրամանը, ընդ որում միայն Արմեն Տեր-Սահակյանի ցուցմունքում է, այն էլ ոչ բոլոր ցուցմունքներում, որ հորը սպանել են ազգի ու ժողովրդի շահերից ելնելով։ Մի ցուցմունքում, որտեղ որ ասում է, որ Արթուրն Մարկարյանն ա տվել Հովհաննես Սուքյասյանի ու Համբարձում Ղանդելյանի սպանությունները հրամանը, այնտեղ ասում է, որ ընդ որում Հովհաննես Սուքյասյանը պետք է սպանվեր այն բանի համար, որ իշխանությունների հեղինակությունը գցելու համար պատրաստում էր Ղարաբաղում հողեր հանձնել։ Հովհաննես Սուքյասյանը կրկին հիշեցնում է, մեղել է աշտարակի շրջխորհրդի գործկոմի նախագահ։ Հովհաննես Սուքյասյանը չի եղել Հանրապետության, Հայաստանի Հանրապետության վարչապետ, պաշտպանության նախարար, նախագահ կամ որևիցե այլ իրավասու պաշտոնատար անձ, որը կարող էր Ղարաբաղում հողեր հանձնել։ Նորից ուզում եմ փաստեմ, որ Ղարաբաղի առաջի պատերազմի ժամանակ ոչ ոք չի կարա հերքի այն փաստը, որ այդ հաղթանակը, հաղթանակի, չեմ խորշում նաև այդ բառից, մեծ մասը մեր ժողովրդի որդիների կողմից կերտված, կերտվել է նաև դաշնակցական ջոկատների շնորհիվ, որոնցից ջոկատի անդամներից շատ շատերը իրանց կյանքի գնով են